Սահմանին համեմատաբար խաղաղ է, հակառակորդը կրակում է, սակայն ոչ մեծ ինտենսիվությամբ, ինչով է սա պայմանավորված։ Պաշտպանության նախարարը երկու պատճառ է առաջ քաշում. Առաջին հերթին քաղաքական երևի, որը որ Ադրբեջանն կա, եւ երկրորդը, որ իրականության մեջ արդեն մեր հարևանները հասկանում են, որ պետք չէ գնալ այդ քայլերի, պետք է մտածենք գոյություն ունեցող հակամարտության խնդիրը խաղաղ ճանապարհով լուծել։ Ցերյան Օհանյանը ներկայացրեց սահմանի ամբողջ երկայնքով կատարվող աշխատանքը, ամրապնդում են դիրքերը, համալրում նոր զինատեսակներով ու նոր սպառազինությամբ։ Ադրբեջանի ռուսական զենքի վաճառքը չի խանգարում հայ-ռուսական ռազմավարական բարեկամությանն ու ռազմական համագործակցությանը։ Չկա ավելի շատ միջոցառումներ, քան Հայաստանի համագործակցությունը Ռուսաստանի Դաշնության հետ, ընդ որում նաև ռազմատեխնիկական ոլորտում։ Նախարարն անդրադարձավ նաև Ադրբեջանում գերի ընկած Արցախի պաշտպանության բանակի նախկին պայմանագրային զինծառայող Արսեն Բաղդասարյանի գործին։ Ադրբեջանի դատարանը հայ երիտասարդին դատապարտեց 15 տարվա ազատազրկման։ Սեյրան Օհանյանի պնդմամբ Ադրբեջանը փորձում է հակակշիռ ստեղծել Արցախում դատապարտված ադրբեջանցի դիվերսանտներին։ Նպատակը մեկն է՝ ցույց տալ, որ մենք ունենք զինծառայողներ, որոնք որ փորձ են կատարել Ադրբեջանի Հանրապետության տարածքում դիվերսիոն գործողություններ իրականացնել եւ այն հակադրեն այն հանցագործներին, որոնք իրականում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում քարվաճարի տարածքում անօրեն գործունեություն են իրականացրել, ամեղ մարդկանց սպանել։ Շուտով կմեկնարկի ամառային զորակոչը, ռազմական գերատեսչությունը նախորդ զորակոչից անմիջապես հետո սկսել է պատրաստվել նորին, որը դեռ հայտարարված չէ։ Նախարարը միայն հայտնեց, որ ամենայն հավանականությամբ զորակոչը կլինի հուլիսին եւ սեղմ ժամկետում, ինչպես հունվարին էր։ Վերջին փորձը ցույց տվեց, որ չափազանց կարճ ժամանակահատվածում էլ մենք կարող ենք այն իրականացնել, այսինքն ժամկետների կրճատման ուղղությամբ ենք մենք համապատասխան աշխատանք տանում։ Այս ամենի մասին նախարարը խոսեց բժշկական համալսարանում, ռազմաբժշկական ֆակուլտետում բացվեց թանգարան հայրենական մեծ պատերազմի, արցախյան ազատամարտի տարիներին առաջին օգնություն եւ բժշկական ծառայություն մատուցած անձանց պատվին։ Սեյրան Օհանյանը շնորհավորեց ֆակուլտետի անձնակազմին ու պարգևատրեց մեդալներով։ Դավիթ Դավթյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։